Արգիշտի Մեխակյանի համար շատ կոնկրետ աշխատում է, այդպես նաև Էջմիածնում են ինձ փոխանցել, որ շատ կոնկրետ աշխատում է տարածքային կառավարման նախարարը, նրա թեկնածությունը առաջադրել է Փաշինյանի տիկին Աննա Հակոբյանը, եւ մենք տեսնում ենք, որ այս օրերին, որտեղ, ասենք, լինում է մի որոշակի ծրագիր, Փաշինյանի կողքին հայտնվում է տարածքային կառավարման նախարարը։ Տարածքային կառավարման նախարարին հորդորում եմ լինել սահմանամերձ գյուղերում, լինել սահմանամերձ մեր մարզերում, տեսնել ինչ խնդիրներ ունեն Հայաստանի սահմանամերձ մարզերը՝ Գեղարքունիքը, Տավուշը, Շիրակի մարզը, գնացեք զբաղվեք ձեր խնդիրներով, տեսեք ինչ խնդիրներ եք ստեղծել սահմանամերձ մարզերում եւ թողեք, թող Նիկոլ Փաշինյանի թեկնածուն Մեխակյան Արգիշտին ինքը որոշի, ինքը կկարողանա այդտեղ դառնալ համայնքի ղեկավար։